Հանանհոր եւ որդվո եւ հոգվույն սրբով ամեն։ Ես նոր էի սկսել խարոզել մի քանի տարի, մի հատ հիվանդ կար, ասեցին արի գնանք այցելության, հոկտեմբերյանի քաղաքում էր։ Ճիշտ ասած չեմ կարող մոռանալ, որտեղ տենց բան չէի տեսել, հետո երևի ջահել էի։ Ուրեմն մեծահասակ չէ տենց, միջին տարիքի կին էր, 40-45 տարեկան։ Սրանք շատ մեծ դժվարությամբ տուն էին սարքել, շատ մեծ տուն էր։ Ես մինչև հիմա էլ չեմ հասկանում այդ մեծ տների իմաստը։ Շատ մեծ սենյակ էր առաջի հարկում, որտեղ տղան էր հաշմանդամ պարկած, բարձրացանք երկրորդ հարկ, որտեղ այդ կինն էր, մաման էր պարկած, էլի հաշմանդամ։ Երբ որ սենց մարդ ես էլի, ասում ես, ես որ պարկած էր, ես փորի տեղը սենց շատ բարձր էր, ասեց ինչը, ասեց ջուրը հավաքվում։ Ասեցի, բախի չես գնա բժշկի, որ քաշեն։ Ասեց, քիչ էր, որ քաշեցին, շատացավ, էլ չեմ ուզում մենալ։ Ազիվ էր խոսում։ Ես սրան պատմեցի հավիտենական կյանքի մասին։ Ես կինը ասեց, դու ով ես։ Ասի, մարդ եմ էլի, քարոզի չեմ, եկել եմ քեզ այցելել եմ, լսել եմ, որ լավ չես բան։ Ասեց ինձ, ոչ ոք բանի տեղ չէր դնում, դու Երևանից եկել ես, մենակ իմ համար, հա, ասի, մենակ քո համար եկել եմ, տեսնի, շատ ազդվեց։ Ես սրան ասեցի, որ այս կյանքը երազի նման մի բան, անցնելու է, ու հավիտենական կյանք ա կարող։ Ասես, լսի, դու ջահել տղա ես, կարող այս ձեռը սառնա։ Չէ, ասեցի, հանեցի ավետարանը, կարդացի, ասի, ով որ Աստված Հիսուսին ա ուղարկել, ով որ Հիսուսին հավատա, հավիտենական կյանք ունի։ Ես շատ բաներ եմ տեսել, սաղդ գիտեք էլի, տես կիսամեռների շատ եմ գնացել, համարյա մեռածների, շատ-շատ բան, բայց այս դեպքը չեմ կարող մոռանալ։ Իր աչքերը ոնց որ ապակիրն էին, որ նայում էր, ոնց որ աչքերից այն կողմն էր տեսնեիր։ Սրա աչքերը փոխվեց, ասեց, ճիշտ է, հա, հա, ասեցի, ես անաստված եմ եղել, Աստված եկել է մեջս, իմ մեղքերը ներել է, ինձ հավիտենական կյանք ա տվել, Աստված իրեն հուսացողներին բոլորին հավիտենական կյանք ա տալու, մենք մեռնելու ենք, հետո հարություն ենք առնելու Աստծո փառքի մեջ։ Իսկ կնոջ այդ արտահայտություն, անարտահայտ դեմքը ապակու նման սառած աչքերը կյանք ստացա։ Հետաքրքիր է, որ երբ որ աղոտ կարեցինք, այդ կենթանությունը ուրախությամբ փոխվեց։ Ասես պարկած էր, պատկերացեք իմ վիճակը, իսկ փորը մեծ, այդ վիճակի մեջ ուրախանում է, անբացատրելի ուրախություն։ Ես մտքիս մեջ ասեցի, մենք էլ ստեղ բան չունենք անելու։ Մենք եկանք Երևան, ավտոյով ենք գնացել ու մտածում եմ, սարսափելի տեսարան էր, ես չեմ մոռանում, հսկա սենյակ, առաջի հարկում, հսկա սենյակ, երկրորդ հարկում, ում համար էին սարքել, ինչի համար, ինչի չեն փոքր սարքել, ինչի են այդքան մեծ սարքել, ինչի են այդքան չարչարվել, ինչի չեն երկնային թագավորության մեջ ապրող այդ իրանց թագավորության ընտանիքի, հավիտենական ընտանիքների մասին մտածել, այս հարցերը ինձ շատ էին կանչում։ Հիվանդության մասին մի դեպք էլ պատմեմ, որ երեկ եմ կարդացել, մի հատ շատ հայտնի պրոֆեսոր, շատ հայտնի, մի հատ հիվանդի ա բուժում, արյան հիվանդություն ունի, ինչ անում, դերմա չի բուժում ես մարդը,
Ասմա գիտես ինչ արա, աղջիկ անում էլի։ Ասմա դու գնա քո թաղի բժշկի մոտ, թող քեզ օգտակար արի։ Ասի քնեմ, մի քանի շաբաթից գալիս ասում է, չգիտեմ ինչ ա եղել, բայց այս թաղից բժիշկը ասում է, քո արյունը նորմալ ա։ Այս բժիշկը առաջի բանը որ մտածում ա, ասում ա, երևի այդ թաղի անալիզը լավ չի ցույց տա։ Բռնում ինքը հենց այդտեղ անալիզ անում, դեռ արյունը մաքուր, մաքուր է լավ։ Շատ խորը մարդ կարնով ես բժիշկը։ Գալի ասում ա, աղջիկ ջան, այս ընթացքում դու ինչ ես արել։ Այս աղջիկը ինչ ասի, գիտես, ասում ա, մի հատ մարդ կար, դրան չէի կարում ներել։ Ես որոշում կայացրեցի, դրան ներեցի, ասում ա, դու իսկապես առողջ ես, գնա խաղաղության, քո արյունդ մաքրվել ա։ Հրեական ընկալման մեջ, ես պատմում եմ, որ կարդացածը կարողանանք իրար հետ ընկալենք, հրեական ընկալման մեջ միշտ մտածում են, որ հիվանդությունը մեղքի հետևանքը, բայց հիշում եք, այդ եկան Հիսուսին ասին, ում նա մեղքը, որ եսի կույրածանվե, հիշում եք, չէ, իրաննը, որ կույրածանվե, այսինք իրանք մտածում են, որ արգանդի կյանքում էլ երեխեն կարա մեղքեր գործի, այ հետաքրքիր մտածողությունը է հրեական մտածողությունը, ինչ գիտեին, որ տենց բան կարա լինի, ո՞վ է հիշում, հիշում եք Հակոբի ու Եսավի, էնի ձեռը հանեց, էնի ձեռը քաշեց, ինքը ուզեց դուրս գա առաջինը, արյա արգանդի մեջ կռիվ էր գնում Անդրանիկության, ուրեմն այս հրեաները մտածում էին, որ այդ երեխեքը, որ այդքանը հասկանում էին, անում էին, կարող է պատպանել էլ անեն, մեղ գործել։ Հիսուսն ասում է, այս մարդը, որ կույրը ծնվե, ոչ իրեն նա մեղքը, ոչ էլ իր ծնողներին, հիշում եք։ Ուրեմն այստեղ առաջի անգամ Աստված մեզ հայտնում է, որ կարա լրիվ ուրիշը լինի։ Չեմ անում, ովքեր են երրորդ մասում եղել, երբ որ աղջիկը աշխատում էր, երբ որ լվացքը թափ էին տալի վրից, սպիտակ սենց խոշինման տեսանելի բաներ էին թափում, ուրեմն մեր ոսկորները այդ կաուչուկով են մեծացել, դաստիարակվել, սնվել, կան նաև համազգային մեղքեր, երբ որ ամբողջ ազգը մեղք է գործում, մենք տառապում ենք։ Հոբի ընկերները, որ եկան, չեմ համ հիշում եք ինչ արեցին, 7 օր սուս մնացին, ձեն չեն հանել, վշտակից էին Հոբին, մենք երբեմն միշտ քարոզ ենք անում, չենք ուզում մարդու վշտին վշտակից լինել, կամ ուրախությանը մասնակից լինել, երբեմն կարող ենք լուր մնալ, սրանք ճիշտ բաներ են խոսում, որտեղ նրանց խոսացածը աստվածաշունչը, բայց Հոբի վրա սխալ էր, նրանք Հոբին ասում են, երևում ա մեղք ունես, այ մարդ ասում է, ի՞նչ է մեղքը, ասում ա, կարող ա մի օր հաց չես կերե հյուրերի, հյուրեր բաժանելուց, այ մարդ ասում ա, տենց բան չի եղել։ Նրանք մտածում էին, որ հիվանդություն են էլ այդ ծանր դիպվածը, որ Հոբի գլխին անցավ, մի օրում 7 տղան, 3 աղջիկները մահացան, ծանր վշտերի առջև կանգնեց, ամբողջ մարմինը նեխոտեց, եւ այնքան այդ վերքերը հայերեն ասած ճպճպան էին, որ Հոբը այդ մոխիրների վրա էր նստում, որպեսզի կարողանան նստի եւ շորչեր արթնան։ Կինը տեսնելով ամուսնու ծանր վիճակը, հիշում եք ինչ ասեց, աստծուն հայհոյի, շուտ կմեռնես, կպրծնես այս տանջանքից, Հոբը հավատում էր, որ ուրիշ տեղ ավելի ծանր տանջանք կա։ Եվ ես մենք տեսնում ենք, որ Հոբը այս դժվարություններ, որ Հոբը կրում էր, ոչ մի մեղքի էլ արդյունք չէին, հապա ինքը աստծուն էր փնտրում եւ աստծո հետ համդիպեց։ Այսօր մի հետաքրքիր հիվանդի մասին պիտի կարդանք, որը չգիտեմ, տենց եկեղեցում թերցանության նյութը նա
Չգիտեմ էլ այդպես հավատք ուներ թե չէ, որ կարծում ես չի հասկացում, որ հավատք ունի թե չէ, բայց այս մարդը հետաքրքիր ձևով բժշկություն ստացավ. Նամը մտնելով այն կողմը անցավ ու գնաց իր քաղաքը։ Հետաքրքիր է Հիսուսի քաղաքը, առաջինը որ մենք բոլորս լսում ենք Հիսուսի քաղաքը, ինչ ենք պատկերացնում, Բեթլեհեմը, որտեղ ինքը ծնվեց, հետո տեղից փախավ Եգիպտոս, հետո Եգիպտոսից եկավ Նազարեթ, հա, ուրիշ մի հատ քաղաք, հիմա կտեսնենք, որ այս Կապերնաումը ոնց որ իր քաղաքն է, դե ապրում, ինչից է եկել, դե չգիտեմ, ուղղակի այդպես կյանքը ստիպել է։ Իրեն մի անդամալույց բերեցին, որ մահճի մեջ պառկած էր։ Հիսուսը նրանց հավատքը տեսնելով, ում հավատքը։ Մարկոսի մեջ ասում է, որ 4 հոգով բռնած բերեցին, երևի հեչ չէր կարում շարժվի, ծանր էր շարժվում։ Նայեց, տեսավ նրանց հավատքը, նրա չի ասում, նրանց, այսինքն այդ բերողների հավատքը, տեսավ, ասեց անդամալույցին, քաջալերվի որդյակ, քու մեղքերդ քեզ ներված են։ Դպիրներից ոմանք իրենց մտքի մեջ ասեցին, սա հայհոյություն է անում։ Հիսուսը նրանց խորհուրդները իմանալով ասեց, ինչու սրտներիդ մեջ չար բաներ եք մտածում, որը ավելի դյուրին է, քու մեղքերդ ներված են ասելը, թե ելիր, քայլիր, ասելը, բայց որպեսի գիտնակ, թե որդին մարդո իշխանություն ունի երկրի վրա մեղքերի թողություն տալու, այն ժամանակ անդամալույցին ասեց, ելիր, մահիճդ առ ու տունը գնալ, նա ելավ, իր տունը գնաց, ներկաները երբ տեսան, զարմացան, հառավորեցին Աստծոն, որ մարդուն այնպիսի իշխանություններ տվել։ Մենք ուզում ենք այսօր այս բժշկության վրա մի քիչ ծանրանանք, տեսնենք, թե ինչ օրհնություններ է պատրաստել Աստված այստեղ մեզ համար։ Հիշում եք այդ մարդը, որ եկավ, ասեց, հավատում ես, չէ ասեց, ինչ կլինի, օգնի իմ անհավատության, այսինքն Հիսուսը կարար մի քանի օգնություն ցույց տար, և առաջի մեծ օգնությունը, որ Հիսուսը մեզ ցույց է տալիս, ինքը բժշկում է մեր սրտի թերահավատությունը, անհավատությունը, դժվարությունը, մեր ծանր վիճակը։ Այստեղ մենք տեսնում ենք, որ այս 4 մարդը, Մարկոսի մեջ ասում է, որ տանը տեղ չկար, տանիքը ծակեցին, փաստորեն Հիսուսի տունը շատ հետաքրքիր տուն էր, տանիքը ողջ էր, այդ էլ ծակեցին, այդ հիվանդին մտցրին իրա ոտքերի առջևը, այսինքն տանիք էլ չուներ, այդպես շատ դժվար վիճակներով էր ապրում, թեև բարեկեցիկ տուն էր, քանդեցին չէ տանիքը, հետո պիտի ռեմոնտ անել եւ այլն, այսինքն այդ 4 հոգին, որ Հիսուսին բերում էին, սրանք հավատք ունեին։ Մենք միշտ այդ կիսամեռ մարդուց հավատք ենք պահանջում, մարդը չէլ կարող խոսի, ասում ենք ինչ կլինի, հավատա, բայց Աստված ուրիշ ձևի է մոտենում, ասում է, դուք որ հավատում եք, ձեր հավատքն էլ հերիքա, որ այդ մարդը բժշկվի կամ ողորմություն, օրհնություն ստանա։ Ես ուզում եմ առաջ գնամ, վախում եմ, որտեղ այդ հարցը չեմ ուզում տամ, բայց ուզում եմ դուք ձեր մտքի մեջ քննեք, երբևէ եղել է, որ 4 հոգով հավաքվեք, մեկի համար աղոթք անեք, շատ դժվար բան է, հա՞, եղել է, ի՞նչ լավ է, որ եղել է, մենք դժվար բաների մեջ ենք կանգնած, այսօր մեր հասարակարգը այն հասարակարգը չի, որ ամեն օր 4 հոգի կարողանանք հավաքվենք, բայց այս մարդիկ հավաքվեցին,
գործնականով բռնեցին այդ անկողինը, հա, եւ այդ մարդուն բերեցին Հիսուսի մոտ։ Տերը մեզ սենց համարձակ հավատք ունենալու շնորհակալություն։ Հիսուսը ինչ է ասում այս մարդուն։ Տարօրինակ բան է ասում։ Ասում է քաջալերվիր որդիս։ Կարող է իր տանկին է, բայց որդի ասում։ Հիսուսին ասին, ինչ է դու Աբրահամին էլ ես տեսել, հիշում եք։ Չէ, ասում է, ինչ եք ասում, ես Աբրահամից առաջ կայի։ Ասում է, ասնվական տղեն, որ գալիս էր, ասեց, բարի վարդապետ, ինչ գործ անեմ, հիշում եք, որ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Ինչ ասեց, ասեց, ինչի ես դու ինձ բարի ասում, բարին մենակ Աստվածը, եթե ես ու դու լնեինք, ատե ծունկի կգայինք, կասենք, մենք հավատում ենք, որ դու Հիսուս Քրիստոսն ես, Աստված ես մարմնով հայտնված, ես տղու համար սա պտիլներ բժշկություն։ Մի հատ էլ լսի, ինչ եմ ասում, Հիսուսն ասում է, եթե ինձ ընդունում ես, որ Աստված եմ, խոսքդ իմաստ ունի։ Տեսավ ես մարդը չի կարում ընկալի, ինքը ուրիշ ճանապարհ ընտրեց, ասեց, գնա ունեցածը ծախիր բաժանի աղքատներին ու արի հետևիցս։ Իրան ուրիշ տեսակի լուծում արեց, որտեղ չկարողացավ ծունկի գալ ու ասել, արդյոք մենք, երբ որ Հիսուսին հանդիպենք, ծունկենք գալու ասենք, իմ Տեր ու իմ Աստված, Տերը մեզ ողորմի, մեզ շնոր պարգևի, որ ամեն օր մարզանք անելով այս բաները սովորենք։ Ո՞վ է հեշտ տանկի տակ մնացել, մարդկա է, տանկը վերիցդ անցնում է, դու տեղ տակը ես։ Ուրեմն բանակում, որ մենք տանկից չվախենանք, խրամատներ ենք հանդում, տանկերը գալի մեր վրա կանգնում, հետո առաջին տալի, որ վախերն անցնի, տանկը էլի կարամ խփեն։ Ասում են, դու տենց վեր ընկի տանկի հետ խոսում, հենց տանկը գնա հետևից այդ հակատանկային նռնակները, խփի թող անդազահանը լինի։ 1956 թվականին, երբ որ սովետական զորքերը հայ քաջ հրամանատար Բաբաջանյանի ղեկավարությամբ մտան Հունգարիա ու մարդկանց սկսեցին տանկերի տակ լխկեցին, շատ հունգարացիներ բաներ էին գցում, սպիրտով, բենզինով լիքը շշել ու այդ տանկերը վառվում էին։ Մենք շատ կարևոր ենք, որպեսզի մեր պաշտոնը ճանաչենք, մենք ինչի համար ենք կանչվել, մենք եթե քրիստոնյա ենք, ասում է, քաջ եղի, մի վախեցի, հետո Հիսուսը բառը ասում, ասում է, դու իմ որդին ես։ Սաղմոսի մեջ ասում է, երկրորդ սաղմոսի մեջ, դու իմ որդին ես, քեզ այսօր ծնեցի։ Այդ պահին այդ մարդը վերստին ծննդա ստանում և Աստծո զավակադարում։ Հիսուսն ինչ ասում, քո մեղքերդ քեզ ներվել են։ Այս կողքինները մտածեցին, այսի հայհոյանքը, ինչի համար, որտև Աստծոց բացի ոչ ոք չի կարող մեղքերի թողություն շնորհել։ Քահանան, եթե հիշում եք, ինչ ասում մեղքերի թողության ժամանակ, և ես կարգված քահանայական իշխանությամբ, Պեսյանենյան, արձակում եմ, ասում եմ, որ դուք արձակված եք ամեն մեղքերից և այլն, հիշեցնում եմ, որ չմոռանաք, որ հաստատ իմանաք ձեր մեղքերը ներվել են, ամեն օր չգնաք նույն մեղքերը խոստովանեք, մարդկա գնացես սաղ մեղքերը խոստովանե, այն մյուս անգամ էլ ա գնում, չի հավատում, որ մեղքերը թող, սրանք կոչվում են անաստվածություն կամ անաստվածության դրսևորումներ մեր մեջ։ Ամեն հաղորդությունից առաջ մենք խոստովանում ենք, նայեք տեսեք ինչ մեղքեր, կամա գիտությամբ, անգիտությամբ, հիշած թե չհիշած եւ այլ, լիքը սենց բաներ, չէ՞։ Այն մյուս անգամ գնում չենք հավատում, որ մինչև այդ հաղորդության օրը կատարած մեր բոլոր մեղքերը ներվելա։ Ես
Կհիշացնեի մեր եկեղեցու ամենասքանչելի աղոթքներից մեկը. Վայ ինձ, վայ ինձ, վայ ինձ. Իսի հավատք չի։ Ողքիններն ասում են հայհոյությունը, ուտև եթե որևէ հրյա կանգնում էր ու Աստծո անելիք բան է ինքը ասում էր անեմ, սպանում են, քարկոծում են, հետի կոչում էր աստվածանարգություն և Աստծոն հայհոյել։ Բայց Հիսուսը ինչ հետաքրքիր մի բան ասում։ Ասում է, որն է հեշտ։ Դու գիտեք, Հիսուսից առաջ էլ Թևդասը կար, այդ Հուդա Գալիլեացին կար, սրանք դուս էին եկել, ասում էին, ես Քրիստոսն եմ։ Հրաշքներ էին անանվան, մահկանց ասում էին, որսյակ ջան, քո մեղքերը ներված են և այլը։ Հիսուսն ինչ է ասում։ Ասում է, որն է հեշտ։ Ասելը սաղել կասեն։ Բայց շատ դժվար է, որ ասեն վեր կաց, մահիճը չշալակի, դոշակը անկողինդ վերցրու ու գնա ձեր տուն։ Մենք, որ այսօր ընեինք այս մարդու տեղը, Հիսուսին լավ չենք լսի։ Երբ որ անկողինը վերցրեց, հլը կարդան լսի։ Շատ հետաքրքիր է։ Ասում է, այս մարդը վեր կացավ։ Անմիջապես վեր կացավ։ Չի ասամ, հլը մի քիչ շուրջ քաշեմ, հա, շնչային վարժություն անեմ, տենամ կարում եմ, թե չէ, երկար ժամանակ անկողնում պառկած է, իսկույն ոտքի կանգնեց։ Իսկ մարդու մեջ բան կար, որ Հիսուսը շատ էր սիրում, այդ բանը Աստծո հրահանգները անմիջապես լսելներ։ Ես ուսում եմ մեզնից յուրաքանչյուրին, ինձ էլ ձեր հետ դիմեմ, երբ որ ճշմարտությունը գիտենք, մենք այդ ճշմարտությունը իսկույն գործադրում ենք, Տերը թող մեզ ուշ զորություն տա այդ ճշմարտությունները արագ ձևով գործադրելու, այդ մեծ ողորմությունը թող տա մեզ ամեն։ Այս մարդը շատ հետաքրքիր բան է ասում։ Ասում է, մարդկանց, որոնք իրա շուրջը կանգնած էին, որոնք մտածին էսի հայհոյում է, ասում է, ինչ եք սրտների մեջ չար հանում մտածում։ Տեսեք հիմա, չեմ ուսում երկարացնեմ բանը, բայց ուսում եմ մի հատ մտածեք։ Մենք երբեմն ուրիշի եղած բարիքի համար մեր սրտի մեջ վատ բաներ ենք մտածում։ Մեկը հիվանդա, ասում ենք, հը, մեզնից վատն է, քխա, ինքը հիվանդացել է, ես չեմ հիվանդանում, ուրեմն լավն է, մտենց չի Աստծո տնտեսությունը։ Մարդը ծնունդից կույր էր, ասում է, ոչ իրա մեղքն է, ոչ էլ իր ծնողների։ Ուրեմն մենք շատ զգուշ պետք է մնանք մեր բոլոր դատողությունների մեջ, որտեղ Աստված մեր սրտի խորհուրդներն է քննում։ Որն է հեշտը, քո մեղքերդ ներված են ասելը, թե ելիր ու քալի ասելը։ Հակոբոս Առաքյալը այստեղը շատ հետաքրքիր ձևակերպում անում։ Ասում է, դու կարող ես քո հավատքը ցույց տալ, ցույց տուր։ Մենք ինչով ենք հավատում, սրտով, չէ՞։ Է հիմա ասենք, թե մեկը վիրաբույժ է, ճղում է այդ մարդու սիրտը, բան, հա, ռեմոնտ անի, ինչ է կարծում, ընդ է հավատք տենում, հա, չէ, չես կարա սրտիդ հավատքը ցույց տաս, բայց ինչ է կարաս ցույց տաս, գործերը քո պիտի ցույց տան, որ դու քրիստոնյա ես։ Ինչի՞ ենք մենք այսքան ոգևորված ձեզ քարոզում։ Որտև ձեր գործերը, երբ որ հավաքվում եք ըստել լսելու Աստծո խոսքը, ցույց են տալի, որ դուք Աստծո հավատում եք իսկական ձևով, ձեր սրտի մեջով եք հավատում, Տերը թող բոլորիս օրհնի։ Հիմա Հիսուսն ինչ է ասում, բայց որպեսզի իմանաք, թե որդին մարդու իշխանություն ունի երկրի վրա մեղքերի թողություն տալու, անդամալույծին ասեց, հայրեն կարդամ ես նախադասությունը, որպեսի իմանաք, որ մարմին առած Աստվածը իրավունք ունի երկրի վրա մեղքերին թողություն տալու, հա, այս բանը արեց։ Ու կտեսնենք այս նույն իշխանությունը ինքը տվեց առաքյալներին, ասեց դուք, ում մեղքերը թողեք, թողնված լինի, դուք, ում մեղքերը չներեք, թող ներված չլինի, այսինքն հնարովի մի հատ խոսք չի,
Հիսուսը եկեղեցուն, եկեղեցու պաշտոնյաների իշխանությունը տվել, այս իշխանությունը շատ լուրջ մի բան է։ Յուր քահանաներից մեկը այդ վատ տարիներին ասեց, ես այս մարդկանց մեղքերը չեմ ներելու։ Ասի, դու ծիսական քահանա ես, ծեսովը դի առաջնորդվես, որ դրվագով իշ մեղք են գործել, որ չես ներելու։ Ես հտենց եմ ուզում, ասի, ուրար, իրան եմ ասում, քո ուզելով չի, ես շատ կարևոր բանը, եկեղեցու կանոններով ձեռնադրված քահանան, եկեղեցու կանոններով պիտի մարդու մեղքերը չների, վերջը։ Ելիր մահիճըդ առ տունըդ գնա։ Հիսուսը չի ասում, մահիճըդ առ, վերկաց ես մարդիկ թող տենան, բացատրի, որ դու լավացել ես, ինչի համար, ոտև կարիք չկար բացատրելու, չորս հոգի շալակած բռնած բերում են, հիմա ինքը վերակենում, երևի թե այդ տեղի մարդիկ բոլորը սրան ճանաչում էին, ոտև աղմուկ ընգավ, թե ինքը տան մեջը, սաղել բերկացան գնացին, այնքան մարդ էր հավաքվել, որ մտնելու, դրան մոտ դռնով մտնելու տեղ չկար, երթիկը կամ քանդեցին կամ մեծացրեցին Հիսուսի վրեց։ Ես զարմանում եմ այս հիվանդի վրա, առաջինը մենք զարմացանք այդ չորս հոգու վրա, որ ուրիշ տեղ գրած է չորս հոգի էին, հիմա զարմանում եմ այս հիվանդի վրա, ինչ ձևի կետ առ կետ Հիսուսի ասածը անում է։ Նույնիսկ շնորհակալություն էլ չի հայտնում, երևի ժամանակ չունի, որովհետև շուխուրի մեջ անկողին է վերցնում ու գնում է։ Հետաքրքիր ձեզ մի բան ասեմ, Աստված այս մարդուն շատ սիրեց, ինչ գիտեմ, իր ասածները կետ կետ արեց, դի օրենքով ասել, վայ Հիսուս ջան, ես ինչ արիր, դու ինձ բժշկիր, խարբ քեզ բան, ինչ չեմ, ասում ավելի լավ է, որ քանի որ բժշկությունը սա լրիվ չի, մի քանի ամիս չի անցե, ինչ ասում ամենակ է տանել, ինքնահնար բան չանի։ Ես մի հիվանդություն եմ ունեցել, ուզում եմ ձեզ այդ հիվանդությունից ազատեմ։ Ես ձև գիտեի, որ ասենք ավետարանը քարոզում է այդ մարդուն նայելու ծաղոտք է անում, մի քանի ձևեր գիտեի, օգնում էր, այն մյուս անգամ ուրիշ ձևի անում, սխալը, խի այդ ձևը տոգնել արել է, փորձած բանը, խի ես փոխում անփորձ, բացունի հետ, փորձած թանը լավը, փորձել ես էլ է։ Այս կողքինները զարմանում են Հիսուսի ինչ մարդ լինելու վրա։ Հիմա մենք իրան ինչ ենք ասում այս մարդկանց, ասում ենք խիկ զարմանում, եսի մարդ է, ճիշտ է, կատարյալ մարդ է, բայց նույնքան կատարյալ Աստված է։ Միշտ սրտների մեջ այս բանը ունեցեք։ Ես որ նոր էի դարձել, ասենց մտածում էի, այ մարդ ասում է, Հիսուսը որ այդ ժամանակ ես սաղելն էի, չի, ես կգնայի կնգնեի ոտները բան, այս հրյաները ես ինչ վատ մարդիկ են Հիսուսին սպանեցին, հետո տեսա, որ հանգարց Հիսուսը հիմա Երևան գա, չէ, իսկ ու ենք սպանել, ոչ թե մի քիչ կդատեն, կերկարցնեն, հենց թե քարկոց են, մենք շատ զգուշ մնանք մեր մտքերի մեջ, որտև Հիսուս Քրիստոսը նույնն է, երեկ, այսօր և հավիտյան։ Շատ հետաքրքիր է, ասում է մարդը վեր կացավ անմիջապես, անկողինը վերցրեց, շտապ իրանց տունը գնաց, ես մարդուն ես չեմ հասկացել երկար տարիներ, հիմա հասկացել եմ, ես մարդն ասում է, աման ասում է, եսի որ կարած ինձի ոտի կանգնացնի, ինչ ասում է շուտ անեմ, որ լավ լինի, հավատացեք ձեզ, եթե խոնարվեք,
եւ Հիսուսը ինչ ասում է անեք, չէ՞, մեծ օգնություններ եք ստանալու։ Թեկուս սխալներ թույլ տաք։ Օրինակ, պատշաճությունը կամ բանը պահանջում էր, որ այս մարդը շնորհակալություն ասի։ Բայց ինքան արագ է մտածել, մենակ Հիսուսի խոսքը գործադրի, որ Հիսուսը ինձ թվում է շատ իրեն սիրեց։ Հետո մարդիկ, մարդկանց կարծիքները կարան շատ սխալանեն։ Նա ինչ ասում, «Էս ի՞նչ ձևի մարդ է»։ Մարդ, «Էսի ձևի մարդ չի, էսի մարդ է, կատարյալ մարդ և կատարյալ Աստված»։ Երբեմն մեր ընկալումները, մեր մտածողությունը, մեր չափուկը շիր առած խոսքը կարա մի քիչ շեղում առաջ բերի։ Այս բանը միշտ հաշվի առնենք։ Նաև բժշկված մարդուն տեսել են, հրաշքը տեսել են, որ մինչև հիմա երկրի վրա տենց բան չի եղել։ Միշտ ապակինում է, ժամեր է պահանջում, գոնե օրեր, վարկյանական վեր կենաս այդ մահճակալը, մահիճդ, տեղաշորդ, որ քեզ շալակած չորս հոգի բռնած բերել են, վերցնես գնաս տուն։ Ինչ մեծ է Աստծո գործը, բայց ինչ կարևոր է, որպեսզի մենք անմիջապես գործադրենք Հիսուսի հրամանը։ Ես շատ վատ բաներ եմ արել, ուզում եմ մեղագամ Աստվածել ինձ ների, օրինակ, ամենտանը, որ կարդում է, ասում է, ես գլուխը թոպարծանի հետո։ Աստված մեջից ես ասում էր, այդ տղա ծունկի արի, ես նյութի համար, ես որ կարդում ես աղոտ կարա։ Այդ գլուխը պրծնեմ հետո։ Հետո մի օրը տեսա սխալ է թույլ տալի։ Ամոթ չի մեր սխալները պատմենք, թող մարդիկ սովորեն։ Աստված քեզ ասում է, վեր կաց աղոտ կարա, ես նյութը կպելա սրտիդ, մի թող այդ նյութը անցնի։ Մենք պի վեր կենանք, աղոթենք, աղատենք, աղաչենք մեր քրոջը, մեր տիրոջը, ասենք Տեր Հիսուս Քրիստոս, քո խոսքը ցենց բաները ասում, օգնի ինձ, արագ, շտապ, կատարեմ, ոչ մեկին չնայեմ, որպեսի չթերանամ։ Տերը մեզ հաստատակամ ձևով այս բաները շարունակելու ողորմությունը շնորհանի, ամեն։ Ճիշտը, որ ասեմ, միած գաղտնիք էլ ասեմ, այս աստվածամոր վերափոխման համար մի հատ թերթիկ եմ պատրաստել։ Ես չեմ գրել, մեր Լևոն եղբայրն է գրել Լենինականից, բայց մի հատ էլ լավ քարոզ եմ պատրաստել, որ ես չեմ մտածել բաները։ Տերը թող այս տոնը, աստվածամոր վերափոխման տոնը սրտանց տոնելու, իսկապես տոնելու մեզ շնորհ պատկերի։